Բարգավաճ Հայաստան, եթե միանաք միասին, ես մեծ հույս ունեմ, որ կմիանաք, այս դրությունից մեր ժողովրդին կհանեք, որովհետև սա անձնական հաշիվ չէ, սա երկրի իմիջի հարցն է։ Մենք հայ կդառնանք, թե կմնանք այս վիժվածքին, ես այդպես եմ անվանում այսօրվա վարչապետին։ Սա թուրքի գործակալ է։ Կարող եք վարչական ասել։ Ես խնդրում եմ, այսօրվա այս որ հավաքում են այս նախարարները, սա ինչ շորշոպ է թափես սրանց գլխին, որ անկապ նախադասություններ ասելով, ոչ մեկը մի հատ չի ասում, այ մեծարգո վարչապետ, թուրքն եկել նստել մեր տարածքի վրա, դու մեկի հողամասն ես առնում, մեկին կոռուպցիայի մեջ ես բռնում, կոռուպցիա է, եթե ինքը իր կնոջ հետ թռնում է, գնում է, չգիտեմ, Չինաստան կամ չգիտեմ Սինգապուր, դու Սինգապուրի տեղը գիտես, գնում է իր կնոջ հետ նկարվի, սելֆի անի։ Երկու առավ, նստավ վիրևր նկարված, մեսուն արժի 37 միլիոն դոլար։ Էդ ինչքան կոռուպցիա է։ Եթե մեկը պարզոր բան առնում, ավտոմատ, պարզոր չի առնում։ Ես այդ ուղեղով ո՞նց է աշխատում։ Հələ մաս սրա նախարարներին նայա։ Որի առողջապահության նախարարը կրթություն չունենա։ Կա այդպեսի նախարար, Չկա։ որը կոնչիկ ուտելով իրա վարչապետի հետ, թուղթեր հետ է ուտում, կուկուզներ կրդելով, ինքը դեպի պարում է։ Հələ թող պոլիկլինիկաները մտնեն կամ հիվանդանոցներ, դեն իրա հաստերին ինչ են ասում, չգիտեմ ամեն ինչ, փուշը մտած մարդը գնում է, կանում է հերթի, իսկական ով որ առողջություն ունի, նա հերթ է կայնում։ Գոնե տարբերություն դնել, թե մարդ կա իսկական հիվանդ է, մարդ կա չնայած, սա ես վերադական եմ ասում։ Իմ ասելն է, պարոն Քոչարյան, դու կյանք տեսած, ուղի անցած մարդ ես, եկել ես, որպեսզի այս նախարարներից մի հատ անես, չգիտեմ, որ կմիանաք, երեք հատ այդ ուղեղներ դուք կաք, ես շատ, շատ լավ գիտեմ, Գայիկ Ծառուկյանն էլ, մեր Սամվել Կարապետյանն էլ, միացեք, այնպիսի կառույց ստեղծեք, այնպիսի նախարարություն, որոնք անցած ճանապարհ ունենան, գյուղատնտեսություն իմանան ինչ բան է, հիմի գյուղատնտեսություն կա, եթե դու տարվա գյուղատնտեսություն, գյուղատնտեսեմ դալարիկու։ Ինքը հիմի տնես խաղաղ վազդու, ավելուկի քոք իրարի չի ջոգում։ Էկոնոմիկայի նախարար, հա, Պաբոյանը։ Այն, բան, պաշտպանության նախարար քան արտադրության բոլոր կառույցները տեղը տեղին։ Ես գիտեմ, դուք կանեք, միացեք մեր Սաղաթելյան, մեր երկրացի ոսկեթասի Մինասյանը, շատ լավ գիտեմ, իրա հայրիկին էլ, ծնողներն էլ ոսկեթասի տղեկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ապրես։